ասեմ Աստծո ժողովրդին, Տերը բոլոր դել օրհնի, հավաքվել ենք սիրով Տերոջ առջև, Տերը օրհնելու, փառք լինի իր անվանը. Հիմա ես ինչ էի խոսել ձեզ, երկրորդ Գալաթյան նյութն էր, չէ՞։ Երկրորդ Գալաթյան նյութի մասին էի խոսել, որովհետև շատ եմ սիրում երկրորդ Գալուստը, շատ եմ սիրում, որ Իսուս շուտով գա, նախ մինչև մահվան աստիճանել, միայն որ Հիսուսի միանամ։ Մենք սիրենք Հիսուսի գալուստը, աղոթենք դրա համար, թող շուտով գա Տերը։ Մեր բոլոր դժվարությունների հարցը Քրիստոսի գալուստով պիտի վերջանա։ Բարք Տերոջը, և առաջի անգամ, երբ որ երկրորդ Գալաթյան նյութն էի վերցրել, դա 1998 թիվն էր։ Նրանից առաջ էլ խոսել եմ, բայց մասնավոր նյութ էի վերցրել 98 թվականին։ Ինչի շեշտեցի այս բանը, որովհետև այնտեղ ասել էի, որ Քրիստոս 2000-ին պիտի գա։ Բայց մարդիկ ինձ սխալ էին հասկացել, ես էլի եմ ասում, Քրիստոս 2000-ին պիտի գա։ Մարդիկ ինձի սխալ էին հասկացել, որովհետև լարվածություն գար, շատ բաներ գար, մարդիկ այն չէին հանդուրժում։ Եվ իմ անունս է Սուտ Մարգարե դրին, քանի որ 2000 եկավ և Իսուս չեկավ, բայց Իսուս 2000-ին պիտի գա։ Մեզի պետք է հոգևոր գիտելիքներ ամբարել, հոգևոր գիտելիքներ, որպեսզի Աստծո ծրագիր ավելի լավ հասկանանք։ Նրանք, որ դարաշրջանների մասին գաղափար չունեն, մի քիչ դժվար է նրանց հասկանալ։ Աստված ամեն ժամանակների մեջ մի օրինակ չի գնում, նրա վերաբերմունքը մարդկանց հետ տարբեր է դարաշրջանների մեջ։ 8 դարաշրջաններ կան, դուք գիտեք, պատկերի վրա էլ տեսել եք։ 8-րդ դարաշրջանը հավիտենություն է խորհրդանշում, 7-րդը գադարելություն։ Ուրեմն ամեն դարաշրջանների մեջ Աստծո վերաբերմունքը տարբեր է մարդկության հետ։ Մենք երբ որ ասում ենք Քրիստոս 2000-ին պիտի գա, մենք նկատի չունենք, որ ճիշտ այդ թվականին, միգուցե այդպես է թվացել, որ ես այնքան տարված եմ եղել Քրիստոսի գալուստով, որ գարձվել է, որ այդպես է, 2000-ին պիտի գա։ Բայց եթե մենք դարաշրջանները հասկանանք, մենք ավելի ճիշտ կհասկանանք։ Աստված 6-րդ օրը ստեղծեց մարդը, 6 օրվա մեջ ստեղծեց, 6-րդ օրը մարդը ստեղծեց, և Աստված 7-րդ օրը հանգստացավ։ Այդ 7-րդ օրը դա հազարամյա հանգիստն է, հազարամյա շաբաթն է խորհրդանշում իր մեջ։ Եվ քանի որ Ադամից հաշված մինչև 2000 թիվը 6000 տարի եղավ, և մեր մարդկային հաշիվներով էլ 6000 տարին լրացավ, հաջորդ հազարամյան հանգստի հազարամյան է, 7-րդ հազարամյան։ Հիմա մենք մեր հուլյան դոմարով 6000 տարին վերջացավ, 7-րդ հազարամյայի մեջ թևագոխեցինք։ Հիմա 7-րդ հազարամյայի մեջ ենք մենք։ Դա խորհրդանշում է Քրիստոսի հազարամյա շաբաթը։ Եթե յուրաքանչյուր օրը խորհրդանշում է մի հազար տարի, Աստված 6-րդ օրվան ստեղծեց մարդը, 7-րդ օրը հանգստացավ, յուրաքանչյուր օրը խորհրդանշում է հազար տարի։
Եթե 6-րդ օրը 6000 դարի է, 7-րդ օրը 7-րդ հազարամյան է, որ Քրիստոսի հազարամյա մեսիայական թագավորությունը պիտի լինի։ Հիմա մենք իհարկե չգիտենք ժամանակը, ժամանակները, մենք չգիտենք, բայց մենք իմանանք, որ մենք 7-րդ հազարամյայի մեջ ենք։ Մարգարեական օրը տարբեր է մի քիչ, տարին 360 օր է, մեր ժամանակով Հուլյան Դոմարը 6000 տարին 360 օր է եւ 1/4 օր էլ գա։ Որի հետևանքով լինում է երբեմն ասենք փետրվարը 28 է լինում կամ հետո 29 է լինում, այդ փոփոխությունները կան։ Մենք հիմա 7-րդ հազարամյայի մեջ ենք։ Քրիստոս չի կարող 8-րդ հազարամյային գա։ Երբ որ ես ասեցի 2000-ին պիտի գա, նրանք որ հագարակվում էին, ասեցին, ինչ իմանանք, միգուցե Հիսուս 10000 տարի հետո պիտի գա։ Սա տգետություն է, բացեևած տգետություն է։ Աստծո խոսքը չի մանալ է, բացեևած։ Մենք ճիշտ օրը, թվականը չգիտենք, բայց այնքան բաներ կան, որ գիտենք։ Եվ որ Հիսուս առաքյալներին ասեց, որ դուք ոչ օրը գիտեք, ոչ ժամը, իրենք վերջում հարցերին, գործարակելուց առաջի գլխի մեջ է։ Լավ, ասենք դե, ասես ազատորեն ենք ասում, դեր, չգիտենք ժամը, ժամանակները, բա նշանները ինչ պիտի լինեն։ Եվ դերը նշաններ դեպավ, չէ։ Երբ ասեց այս բանը կտեսնեք, ուրեմն պիտի տեսնենք մենք, չէ։ Եվ արթուն պիտի մնանք, 10000 տարի հետո չի լինի։ Ինչու համար դերը բահեց մեզանից ժամանակը, որպես եկեղեցին շարունակ արթուն վիճակի մեջ լինի։ Եթե ինքը ժամանակը դար, ասեր, որ 6000 թվի 500-ին պիտի գամ, եկեղեցին կթմբրեր, թմբրածության մեջ կընկներ, ու երբ որ ժամանակը գար, գելներ լապտերները վար պահելու համար, բայց այդպես չի։ Եկեղեցին պետք է որ միշտ արթուն վիճակ մեջ լինի, դրա համար էլ ժամանակը բախված է իրանից, բայց նշաններ կան, մենք նշանները պիտի տեսնենք։ Դերը չասեց, որ երբ այս բաները կտեսնեք, իմացեք ժամանակը մոտ է, դռների մոտ է։ Եվ մենք այդ նշաններով շարժվում ենք։ Ժամանակին էլ, էլի ասեցի ուրիշ անգամ էլ, որ Իսրայելը 400 տարի գերի մնաց։ Ասում ենք, հրեա ժողովուրդը 400 տարի գերի եղավ Եգիպտոսի մեջ, բայց իրականությամբ ինքը այդքան չէ, 430 տարի մնաց, 30 տարի էլ ավելի։ Ուրեմն երբ ասում ենք 2000-ին պիտի գա, նկատի ունենք 2000-ի շուրջը այդ ժամանակները, թե ուրիշները սխալ են հասկացել, ես չգիտեմ։ Հիսուս չի կարող 10000 տարի հետո գալ։ Նա պիտի գա, շուտով պիտի գա, դեպքերից հասկանում ենք։ Հիմա ինչի ասեցի սա, որտև այնքան արին դվին, որ տարածեցին այս կողմ, այն կողմ, որ ես սուտ մարգարե եմ։ Եվենցի քննության էլ կանչեցին։ Ասեցի, ինչի եք կանչել ինձ, որպեսի քու Սուրբ Մարգարեությունները դասենք, քու երեսի դասենք, ասեցին, և եկեղեցի մեջ էլ մեկը գար, որ քահանա է ինքը, անունը չդամ, քահանա է, մյուս քահանաների նման, նրան կանչել էին, որ ինձի նրա առջև գետինը խփեն։ Ես այդ մարդկանց հանդեպ չեմ հառաչում, որպեսի դերոջի առջև հանցավոր դուրս չգամ ես։
բայց գիտեմ, որ մի օր ամոթով պիտի մնան իրենց առածի համար, ամոթով պիտի մնան, որտեղ ինչ որ արին առանց հասկանալու արին։ Այսօր նորից մի բան ասեմ ես ձեզի, արդեն եղբայրս հիշացրեց, ասեց, ասա, ասեց, ես ձեզի ասեմ, թզենիի մասին։ Սա գրված է Մատթեոսի 24-րդ գլխի մեջը, որը միևնույն ժամանակ հիշվում է որպես լերան մեջը, այդ զրույցի ժամանակ եղավ դիտենյաց լերը, որտեղ որ նրանք հավաքվել էին և ասեցին, դեր ասեցին, նայի ես տաճարը տեսնում ես, չէ, ինչ գեղեցիկ քարեր կան, հսկա քարերով եւ այլն։ Եվ իրոք էլ, եթե մենք դիտել ենք TV-ով, Երուսաղեմի տաճարի հատակի կողմը քարեր կան, որ մարդու հասակից բարձր է։ Հսկա մեծ քար, այդ քարերի վրա շինել են ժամանակին, եւ դա քանդվեց։ Եվ Հիսուս ասեց, միտի չմնա քարը քարի վրա, որ չքանդվի, և քանդվեց, գիտենք, որ դա եղավ Երուսաղեմի ավերման ժամանակ 70 թվին, և այդ քանդվելով էլ դադարեցին իրենք, իրենց հոգևոր բաշտամունքը և այլն, զոհը բադարակը ամեն ինչ դադարեց 70 թվին, և հետո 70 թվից հետո էլ, ասենք, սկսվեց շնորհքի շրջանը, փոխանցման շրջանը հրեայությունից քրիստոնեության 40 տարի տևեց, ինչպես որ 40 տարի տևեց անաբադի մեջը, և նրանք եկան քարանու երկիրը, փոխանցումը 40 տարի տևեց, և քանդվեց, և Հիսուս ասեց, չեք տեսնում այդ բոլոր բաները, նրանք քարերին էին նայում, իսկ Հիսուս այդ տաճարի մեջ կադարված սխալ բաներին էր նայում։ Եվ ասեց, պիտի չմնա այստեղ քարը քարի վրա, որ չքանդվի, և այդպես էլ եղավ։ Հետո ասեցին, ասեմ ասի, երբ պիտի ըլլան այդ բաները, և քու գալուստիդ ու աշխարի վերջին նշանը ինչ պիտի լինի։ Քու գալուստիդ ու աշխարի վերջի նշանը, ժամանակը չենք ուզում, նշանը ասա։ Եվ Հիսուս նշանների մասին խոսեց։ Նախ ասեց, զգուշ մնացեք, որ մեկը ձեզ չխապե, վասնցի շատերը պիտի գան, իմ անունովս ասեն, թե ես եմ Քրիստոսը, և շատերին պիտի մոլորեցնեն։ Եվ սուտ Քրիստոսներ ժամանակի ընթացքում շատերը ելան, ասեցին, ես եմ Քրիստոսը, մի անգամ էլ այս վերջի շրջանին ելավ մեկը, ինքը իրեն Քրիստոս անվանեց, և բավական ժողովուրդ էր հավաքել, գնացին խոսերին իրեն ժուրնալիստները, ասեցին, դու Քրիստոսն ես, հա, ասեց, Քրիստոսն եմ, ասեց, բա հրաշներ անում ես, Մորդ են Ջիսուս, ասեց, պատկերացնում եք, ինչ հանդուգ են։ Եվ այդ մարդը սուտ Քրիստոս մներ, որ մարդկանց խապում էր, խապում էր, և չարի հոգիով էլ բաներ մներ անում, և զարմացնում էր մարդկանց։ Բիդի ասեն, ես եմ Քրիստոսը, և շատերը բիդի մոլորացն են, և քրիստոնյա գոչված աշխարի մեծ մասը մոլորված է, գեղց Քրիստոսների, գեղց քարոզիչների, գեղց մարգարեների միջոցով։ Դրա համար ես միշտ էլ ասել եմ, անցյալում էլ եմ ասել, մի վստահեք ոչ մի բանին, ոչ երազին, ոչ տեսիլքին, ոչ սուտ մարգարեներին, ոչ մի բանի։ Սատանան ամեն տեսակ գեղց բաներ, խաբուսիկ բաներ կարող է անել, երազգը դա կամ շատ բաներ կարող է անել, հերու մնացեք նման բաներից,
ձեր ամեն վստահությունը Աստծո խոսքը պիտի լինի, որը երբեք չի փոխվի, երբեք։ Պիտի լսեք պատերազմներ, պատերազմներու լուրեր, ազգ-ազգի վրա պիտի լինի և այլն, չեմ ուզում երկարացնել, և շատ նեղություններ պիտի լինեք, մաղտարաժամներ և այլն, բայց Հիսուս ասեց, այս բոլորը ցավերի սկիզբն են, ցավերի սկիզբը։ Եվ անօրինության շատնելու համար շատերի սերը պիտի բաղի, ինչպես հիմա տեսնում եք, անօրինությունը շատցել է, և մարդիկ անաստված են ապրում, այդպես են ապրում, և հավատքից հեռացել են, և առաքյալն էլ գրեց, վերջին օրերը մարդիկ հավատքից պիտի ավստամբեն, և մոլորեցուցիչ ոգիներու ուսմունքին պիտի հետևեն։ Բայց ով որ մինչև վերջը համբեր է, անիկա պիտի ապրի։ Մինչև իմ հավատարիմ եղիր, քեզի գնաց պսակը պիտի դամ։ Այստեղ 14 համարից ասեց, արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի, բոլոր ազգերում վկայություն ըլլալու, անգի հետև վերջը պիտի գա։ Հիմա ես ձեզի ասել էի, չէ, արքայության այս ավետարանը, դա շնորհքի ավետարանը չի, դա Քրիստոսի մեսիայական թագավորությունն է, և դա պիտի քարոզվի հրեաների կողմից նեղության շրջանին, վերջի անգամ ազգերին վկայություն լինելու համար։ Իսկ շնորհքի ավետարանը, որ Քրիստոսի արքայության հոգևոր գերբարանքը ունի, և դա իհայտ է գալիս արակների միջոցով։ Շնորհքի ավետարանը ամբողջ աշխարհով մեկ քարոզվել է։ Այսօր աշխարհի որևէ մի անգյուն չգա, որտեղ շնորհքի ավետարանը քարոզված չլինի։ Ուրեմն մենք սա էլ պիտի զանազանենք, արքայության ավետարանը և Աստծո թագավորության թագավորությունը տարբեր են սրանք, ասել էի, չէ։ Արքայության ավետարանը մեսիայական ավետարանն է, որի մեջ կարող են մտնել աբաշխարողները, իսկ Աստծո արքայությունը, Աստծո թագավորությունը, որ պիտի գա, ինչպես գրում է Ղուգաս ավետարանիչը, միայն վերստին ծնածները կարող են մտնել, և դա պիտի լինի, երբ որ Տեր Հիսուս կա, մերելների հարություն լինի և հափշտակություն լինի, նրանք պիտի մտնեն Աստծո թագավորությունը, իսկ երկինքի արքայությունը Աստծո թագավորության երկրավոր սահմանումն է, մեսիայական թագավորությունն է, որի մեջ կարող են մտնել մարդիկ, այն մարդիկը, որոնք կարող են ծննդաբերել, այն մարդիկը, որոնք կարող են մերնել, սա տարբեր մի բան է։ Աստծո թագավորությունը անսահման է, դիեզերական է, անվախճան է, վերջ չունի, և կարող են մտնել հոգիից ծնված հավատացյալները։ Բայց երկինքի արքայությունը սահմանավոր է, դա հազար տարի պիտի դևի։ Նրա մեջ կարող են մտնել Աթամի սերունդից, նեղության շրջանից եկածներ, ազգերը կարող են մտնել, թեև երկար գաբրեն, բայց նրանք կմեռնեն, նրանք կարող են որդեզնել, սրանք տարբեր բաներ են։ Քանի որ հրեաները չկարողացան արքայության ավետարանը քարոզել, վերջացնել, Հովհաննես Մկրտիչը քարոզեց, Քրիստոս էլ քարոզեց, աշակերտները քարոզեցին, բայց Հիսուս ասեց, ճշմարիտ եմ ասում, Իսրայելի քաղաքները պիտի չավարդեք, պիտի չվերջացնեք, չվերջացրին, այդ քարոզությունը պիտի շարունակվի նեղության շրջանին։ Այն մնացորդը, որոնք Քրիստոսը պիտի ընդունեն, այն երկու վգաները, որ երկինքից պիտի հայտնվեն,
144,000 ընդրվածները, սրանք բոլոր աշխարհով մեկ պիտի քարոզեն, թե Մեսիան գալիս է, իր թագավորությունը բերում է, պատրաստվեք, դա պիտի քարոզեն։ Ուստի երբ տեսնեք ավերմունքին բղձությունը, տեսնում եք, տեսնել գա։ Երբ տեսնեք ավերմունքի բղձությունը, որ Դանիել մարգարեի ձեռքով է գրված, Դանիել 9-րդ գլխի մեջ է գրված։ Այն ադեն Հրեաստանի մեջ եղողները, ուրեմն այս բաժինը, տեսնում ենք, որ հրյաների համար է գրված, իսկ նրանից առաջ եկեղեցիի շրջանի քարոզություն է։ Այն ադեն Հրեաստանի մեջ եղողները լերները թող փախչեն, որտեղ մեծ նեղություն պիտի լինի։ Նա որ դանիքի վրա էր, թող ճիշտնի իր հանդերձ առնելու և այլն, բայց վայր այն օրերը հղի եղողներուն ու ծիծտվողներուն և աղոտք արեք, որ ձեր փախչիլը ձմերը չլինի, ոչ է շաբաթ օրը։ Լրիվ հասկանում ենք, որ սա վերաբերվում է հրյաներին արդեն, որտեղ ինչի համար աղոտ պիտի անեն, որ շաբաթ օրը չլինի, որտեղ շաբաթն են բաղում, չէ, իրենք, և որոշված հայրերի կողմից որոշված ասպարեզ գա, և գրված է, շաբաթ օրվա մը ջամփա էր, Էմաուսի ջամփան, ասենք ինչքան էր, ասենք թե սևենք թե 3 կիլոմետր, ավելի չես կարող քայլել, իսկ լերը փախչելու համար առնվազն 5 մղոն պիտի գնաս։ Եվ ինչի համար փոքր երեխաներ ունեցողները, որտեղ դժվար կփախչեն, չեն կարող փախչել։ Եվ ձմերը, լեռնագողները ձույն է գալիս։ Պաղեստինի երկրում Լիբանանի լեռները ձույն է գալիս։ Դժվարություն կա։ Ուրեմն հրյաներին է ուղված խոսքը։ Քանզի այն ադեն այնպիսի մեծ նեղություն պիտի լինի, որի նման աշխարհի սկզբից մինչև հիմա եղած չէ, ոչ էլ հետո պիտի լինի։ Եվ եթե այն օրերը չքիչնային, բնավ մարմին մը պիտի չաբրեր, բայց ընդրյալների համար այն օրը պիտի գարջնան, պիտի քիչնան։ Այս ընդրյալները եկեղեցին չի, ասեցինք, որ հիմա այս բաժինը վերաբերվում է հրյաներին, չէ։ Դու ինչպես կարող ես ասել, որ այդ ընդրյալները եկեղեցի ընդրյալներն են։ Այդ եղած ժամանակ եկեղեցին արդեն հափշտակված երկինք։ Այն ադեմ մեկը, եթե ձեզի ասի հոս է Քրիստոս, հոն է մի ավադակ։ Սուտ Քրիստոսներ և սուտ մարգարեներ պիտի ելնեն, որտև նեղության շրջանի մենք գիտենք 13-րդ գլուխը հայտնության, սուտ մարգարեն և սուտ Քրիստոսը պիտի ելնի և ասի ես եմ Քրիստոսը։ Մեծ նշաններ և հրաշքներ պիտի անեն, հայտնություն 13-ը, որ եթե գարելի է, դարձյալ շեշտես նույն բանը, ընդրյալներն էլ մոլորացն են։ Դա հրյա ընդրյալներն են, 144,000-ը և շատերը, Եղիայի և Մովսեսի քարոզություններով դարձի պիտի գան, հավատքի պիտի գան, նրանք են։ Ահա ձեզի առաջվան է ասի, ուստի եթե ձեզի ես են, թե անաբադի մեջ է, մի ելեք, այստեղ այնտեղ մի ելեք, ինչպես որ փայլակը երկնագամարից փայլադագում է, մինչև մյուս ծայրը երևում է, որդի մարդով գալուսն էլ այնպես պիտի լինի ասում է, բոլոր ազգերը պիտի դեսնեն այն ժամանակ և գոց պիտի անեն, պիտի լացեն։ Պիտի դեսնեն որդի մարդով ամբերի վրա եկած, մեծ զորությունով ու փառքով։ Մենք հայտնության 12-ի մեջ արդեն այդտեղ գարտում ենք, որ երկինքի մեջ պատերազմ եղավ, Միքայելը իր հրեշտակներով և վիշապը իր հրեշտակներով պատերազմ արեցին երկինքի մեջ, և չկարողացան դիմանալ, և վարձ ըկվեցին։
Օդի մեջից վարձկվեց Սատանան եւ իր զորքը։ Հետո ասում է իր ընդերյալները դարձյալ երկինքի 4 կողմերից պիտի հավաքեն։ Հրեշտակները պիտի խրգե։ Փողերի մասին ես ձեզի խոսել եի էլի։ Ուրեմն տեսանք, որ հրյաները 2 հատ կրածո արծաթից փողեր ունեին, անաբադի մեջ գործածում էին, չէ՞ դրանք։ Մեկը հավաքվելու համար էր, վրանները քանդում հավաքվում էին, մյուսը չվելու համար էր։ Նրանք շարունակ 40 տարի չվեցին։ Այդ փողերի խորհրդի մեջ մտնում է նաև այն վերջին փողը, որ եկեղեցին պիտի հափշտակվի։ Այս փողը գապ չունի հայտնության մեջ եղած այդ 7 փողերի հետ, նրանք ուրիշ են։ Վերջին փողը պիտի հնչվի, ինչպես Պողոս Արաքելը Թեսաղոնիկեցի թղթի մեջ մեզի գրեց։ Երբ որ հնչվի, մենք պիտի ելնենք դերոջը առջև, հափշտակվենք պիտի, դերոջը առջև պիտի ելնենք, հետո Նեղության շրջանին էլ հրյաները պիտի հավաքվեն իրենց երկիրը, որպեսզի մտնեն Քրիստոսի մոդալուտ հազարամյա թագավորությունը իրենք վայրելու համար։ Հիմա ինչ որ ուզում եմ ասել, 32 համարի մեջ է գրված։ Այդքան դեղեցություն դալուց հետո Հիսուս ասեց. Թզենիին արագ մսորվեցեք, որ երբ անոր ոստերը գագուղնան ու դերևները գծծվին, գիտեք թե ամառը մոտ է։ Նույնպես դուք երբ այս ամեն բաները տեսնեք, դուք այս ամեն բաները, որ ամեն բաները, ինչ որ նախորոք ասեց իր գալստյան վերաբերյալ նշանները, այդ բաները տեսնեք, գիտեք, որ մոտ է, դռներունքով, դռներունքով։ Ճշմարիտ եմ ասում, որ այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները լինեն։ Հիմա հավելյալ մի համար պիտի գարտամ ձեզի Ղուգասի ավետարանից, Ղուգաս 21-ն է, Ղուգաս 21-ը և 29 համարը, նույն բաներն է, որտեղ որ խոսվում է, և արագ մսավ անոնց, դեսեք թզենին ու ամեն ծառերը, երբ կբողբոջին, տեսնելով դուք ձեզ մեկ գիմանակ, թե ալ ամառը մոտ է։ Նույնպես դուք, երբ այս բաները եղած տեսնեք, գիտեք, որ Աստծո թագավորությունը մոտ է։ Այստեղ Աստծո թագավորությունը մոտ է ասեց։ Նոր ասեցին, չէ՞ Աստծո թագավորությունը ինչ էր։ Ճշմարիտ եմ ասում ձեզի, որ այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները լինեն։ Երկինքն ու երկիրը պիտի անցնեն, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնեն։ Ուրեմն Մատթեոսը գրեց, թզենիին արագ մսորվեցեք։ Բայց մենք տեսանք, որ Ղուգասը նաև ավելացրեց. Թզենիին և մնացած ծառերեն, ասենք թե։ Կամ իրենց արագ մսա, որ երբ տեսնեք թզենին և մյուս ծառերը, ուրեմն թզենին և մյուս ծառերը, թզենին Իսրայելն է խորհրդանշում։ Մյուս ծառերը բոլոր ազգերը, այդ են ցույց տալիս, այդ են խորհրդանշում։ Մի քանի բաներ խոսենք սրանց մասին։ Երբ կտեսնեք, որ ոստերը գագուղնան և դերևները ծծվին, գիտեք, որ ամառը մոտ է, ուրեմն նախքան
Գագուղնալը դերևները ցցվելը ձմեր է։ Չորսած վիճակի մեջ է։ Գյանք չգա։ Այդ վիճակի մեջ է։ Մինչև որ գարունը մոդենա, չէ՞ որ ասես, կտեսնեք, գիտեք որ գարունը մոդե։ Հիմա մեզ համար որ մեկն է դա, ձմեր է, գարունն է, չէ՞, մի ուրիշ բանի մեջ էլ Մարգոսի ավետարանի մեջ գրված է, չգիտեք որ ժամը, երեկո է, գիշեր է, գեսգիշեր է, հավախոսին է, բադական այդ բաները չշարադրվեցին այնտեղ։ Ուրեմն, տեսանք որ, թե լինեն ազգերը և թե հրյաները, իրենք կյանք չունեին, չորցած վիճակի մեջ էին։ Դեր զարթոնք, գարնանային զարթոնք չեր եղել։ Երկրորդ համաշխարհային պատերազմը, ի՞նչ կապ ունի այստեղ Սուրբ Կրքի հետ, կապ ունի։ Այո, կապ ունի, եղբայրներ, քույրեր, բաներ կան, որ մենք պետք է օգտվենք մարդկային պատմությունից։ Ես ձեզ մի օրինակ պատմեմ, օրինակի համար Դանիելի Մարգարեյան 9-րդ գլխի մեջ է, այնտեղ, որտեղ գրված էր, որ Սուտ Մարգարեն պիտի գա, ավերածի բրձություն, ինչպես ասեց դերը, որ Երուսաղեմը նորեն շինելու հրամանը ելել են մինչև Օձիալ իշխանը, 7 յոթնյակ և 62 յոթնյակ կա, ուրեմն, երբ պիտի հաշվեինք այդ թվերը, որ խոսվեց, Երուսաղեմը շինելու հրամանը ելել են, է ինչ իմանանք, Երուսաղեմը շինելու հրամանը երբ ելավ, այդ հրամանը ով հանեց։ Եթե այդ հրամանագիրը ելնելու ժամանակը մենք չի մանանք, մենք չենք կարող իմանալ, թե 7-ը յոթնյակը ինչ է, 67-նյակ հետո Հոզյալը պիտի գդրվի, այսինք պիտի խաչվի, մենք չենք կարող իմանալ։ Ուրեմն որտեղից ենք իմանում մենք, մենք այդ բաները իմանում ենք ազգերի պատմությունից։ Չէ, ինչ որ հանրագիտարանների մեջ է գրված, ասենք թե ամենա հեղինակավոր հանրագիտարանը Բրիտանիկան, չնայած միս հանրագիտարանների մեջ էլ գա, հայկական հանրագիտարանների մեջ էլ գա, ես ամեն դեղերն էլ նայել եմ, այնտեղ Արդաշես թագավորը գա, Բարսից Արդաշես թագավորը, որտեղ հրամանը Բարսից Արդաշես թագավորի ժամանակ ելավ։ Բա Սուրբ Կրքի մեջ գրված է, թե ինքը երբ թագավոր եղավ, երբ հրաման ելավ։ Արդաշես Լոնգիմանոս կամ Երգայնաբազուկ գրված է, որ ինքը մեր թվարկությունից առաջ 465 թվականին ինքը գահագալեց, որպես Բարսիկ թագավորը։ Իր թագավորության նստելուց հետո, իր թագավորության 20-րդ տարին հրամանը ելավ։ Երուսաղեմը նորեն շինելու հրամանը։ Ուրեմն երբ եղավ դա, 465-ին նստավ, թագավոր եղավ։ 20-րդ տարին ինչ եղավ, ինչ կան։ Չորս այր 45-ին, որով է դեվ մեր թվարգությունից առաջ, թվերը ետ-ետ են գնում, ետ-ետ են գնում, ոչ թե ավելանում են, զարգանում են, այլ բագասում են, ուրեմ 465-ներ, 20-ին, գլնի 445-ին, մինչև որ գալիս հասնում է մինչև մեր թվարգության և վերջանում է ու մեկիցը սկսում է։ Դեսեք, եթե մենք ազգերի պատմությունը չնայենք, մենք չենք կարող իմանալ սա։ Եվ մենք տեսանք, որ ինքը հրամանը ելավ, 7-ը յոթնյակ
49 դարվա մեջ Երուսաղեմը գառուցեցին եւ 62-7-նյակ հետո էլ Օզյալը գդերվեց 434 տարի հետո գդերվեց Օզյալը եւ 77-նյակ ամբողջանալով մար մի 7 տարի էլ մնաց որը վերջում դեր պիտի գա նեղության շրջանին 7 տարին Այսպես էլ մենք օգտվում ենք հիմա ազգային պատմությունից։ Որպեսզի իմանանք, թե այդ ծարերը երբ բողբոջեցին և թզենին երբ բողբոջեց։ Ուրեմն մենք տեսանք, թե երկրորդ համաշխարհային պատերազմը երբ ավարտեց, 45-ին չէ, 39-ից սկսավ, մոտ առավել 5 տարի դևեց այդ պատերազմը, երկրորդ համաշխարհային պատերազմը։ Այդ օրվանից մինչև հիմա համաշխարհային պատերազմ չի եղել։ Աշխարհի պատմության մեջ չի եղել այդքան երկար դարիներ ընդմիջում, որ պատերազմ չլինի։ Ճիշտ է, որ մանր մունր բաներ լինում են։ Բայց դրանք մեծ պատերազմներ չեն։ Երբ 45 թվականին նացի Հիտլերը բարդվեցին նրանք և պատերազմը վերջացավ, ազգերի լիգը գոյացավ, այսինքն միացյալ ազգերի գազմագերբությունը գոյացավ։ Այն պետությունները, որոնք դեմ էին նացի գերմանացիներին, որոնց նաև միացել էր իտալացիները Մուսոլինին և արևելքում է ճապոնները գործերին պատերազմը, ազգերի ժողովը հավաքվեցին, 45 թվականին միացյալ ազգերի գազմագերբությունը գոյացավ այդ ժամանակ, որի կենտրոնադեղին մինչև այսօր Նյու Յորքում է։ Նրանք միացան, որպեսի նոր օրենքներ դնեն աշխարհի մեջ, որպեսի նման պատերազմներ չլինեն այլևս, փոքրամասնությունները չջնշվեն, աբորենի և սխալ բաներ չլինեն, նպատակը բարի է։ Եվ առաջի անգամ Սան Ֆրանցիսկոյում գումարվեց, օրենքներ սահմանվեցին, 50 պետությունների միջև, հետագայում 90 պետություններ էլ միացան, եղան 140-141, 81 թվականին արդեն 157 պետություններ գազմում էին այդ ՄԱԳ-ի խորհուրդը, միացյալ ազգերի գազմագերբությունը։ Եվ մինչև հիմա շարունակվում է, և երբ որ պետք լինի, ասենք, հավաքում են և որոշ խնդիրներ լուծում են։ Այնտեղ շատ օրենքներ կան, լավ օրենքներ կան մարդկության համար և այլն, բայց վախճանը չգիտենք, սատանայի ամեն առած բաների հետևում մի սխալ բան կա, ասում Հագարակ։ Ուրեմն այդ ժամանակվանից ազգերը սկսեցին բողբոջել 45 թվականից և միշտ ծարերը։ Միացյալ ազգերի գազմագերբությունը, հիմա ինչ եղավ, Իրանը հելավ նավտի նորվեգյան երկու նավտանող բաներին բան արեց, խպեց և հրդե հեղավ և այլն, հիմա գարդում եք ինչ պիտի լինի, միացյալ ազգերի գազմագերբությունը պիտի հավաքվեն, ժողով պիտի գումարեն, դեսնեն ինչ որոշում պիտի դան, այդպիսի խնդիրները։ Մի խոսքով այդ ժամանակվանից հասկանում ենք, որ ծարերը բողբոջեցին։ Հիմա թզենին երբ եղավ։ Երբ տեսնեք, թզենին արագ մսորվեցեք, երբ թզենին կբողբոջի։ Իսրայելը ներգայացնում է թզենի ծարը, բայց Սուրբ Գրքի մեջ ուրիշ ծարեր էլ կան։ 3 ծարեր կան, որոնք խորհրդանշում են Իսրայելի պետությունը, ժողովուրդը։ Առաջինը, ասենք,
խաղողի վազն է կամ խաղողի ձարն է, ձիթենիի ձարն է, և երրորդը թեզենու ձարն է։ Սրանք խորհրդանշում են Իսրայելի ժողովուրդը։ Իսրայելի ժողովուրդը անցյալ մի պատմություն ուներ, երկար մի պատմություն, ազգերի հետ այնքան ծրագիր չունի Աստված, որքան որ Իսրայելի հետ։ Օրինակի համար, եկեղեցիի համար դերը որևէ ժամ կարող է գալ, բայց հրյաների հետ կապված մարգարեություններ կան, որ պետք է ամբողջանան։ Մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ հետևյալը, Ղուկաս 13-րդ գլխի մեջ է գրված, մարդը իր այգի մեջ թզենիի ձար դնգեց։ Եվ հետո եկավ, որպեսի բդուղ ստանա, և այգեբանին ասեց, այս ձարը 3 տարի է գալիս եմ, որ բդուղ եմ սպասում, և չգա, ինչու գետին է խափան է։ Եվ այգեբանը դիրոչը աղաչեց, որ այս տարի էլ թող մնա, բրեմ, թրիկ տնեմ, այսինքն ավելի հնարավորություն չեն ստամ, որպեսի բդուղ բերի, եթե չբերի ասեց, կալ դարի գդրես։ Հիմա գդրեց, թե չգդրեց։ Մատեոս 21-ն է, 21 գլուխը, 18 համարը, և արդվանց, երբ քաղաքը գդարնար, անոթեցավ Հիսուս, ու ճամպուն վրա թզենիմը դեսնելով քովը գնաց, և անոր վրա դերևներին զատ բամմը չգդավ։ Արդակինից զարդարված է, գեղեցիկ է երևում, ամեն բամաց։ Ու հսավ անոր, ասկե եդև կեզ մե բդուղ չլա, Հավիգյան, և իսկույն թզենին չորձավ, թզենին չորձավ։ Իսրայելը իր բետագանությունը գործրեց, երբ գործրեց, մեր թվարգությունից առաջ 606 թվականին Նաբուկոդոնոսորի ժամանակ, և ասված Դանիելի Երեմիայի միջոցով խոսեց, Իսրայելի թակավորությունը, իշխանությունը անցավ ազգերին։ Սկիզբը Նաբուկոդոնոսորն էր, մինչև որ դրանից անցավ փոխանցվեց ուրիշին։ Եվ գրված է, Ղուկաս Ավետարանը ասում է, Երուսաղեմը ազգերի ոտքի գողան պիտի լինի, մինչև ազգերի ժամանակը լրանա։ Ազգերի ժամանակը իշխանությունը պիտի լրանա, նրանից հետո ինչ պիտի լինի, Քրիստոսի թագավորությունը պիտի գա։ Ուրեմն մեր թվարգությունից առաջ 606-ին Իսրայելը իր պետականությունը գործրել, թագը ընկավ իր գլխից, աքսորության գնաց, և այսօր 2500 տարի է, որ իրենց պետականությունը գործրել են իրենք, այսինքն թզենին չորձած է դեր, չի փափուկցել, ընձյուղ չի դվել, վդուղ չի դվել, երբ եղավ դա, երբ եղավ, ծարերը երբ, երբ կա բան եղան, ողբոչեցին։ Կարասունինք թվականից, երբ ազգերի լիգան գոյացավ, 48 թվի միացյալ ազգերի գազմագերվությունը, 48 տվի մայիս 14-ին բաշտոնական հրաման եղավ հրյաներին իրենց երգիրը գնալ և իրենց պետականությունը ունենալ, այդ Պաղեստինի երգերի մեջ մի փոքր մասել պաղեստինցիներին հատկացրեցին, և Իսրայելը իր պետականությունը ունեցավ, ծարը սկսեց 400 վիճակից արթնանալ, փափուկնալ, և բողբոչել,
Եվ արդեն գարձեց թե գարուն էր ինքը, սկսեց իր բդուղը դալ, այսօր Իսրայելը հզոր մի երկիր դարձավ, զորավոր արդյունաբերություն ունի և ռազմական հզոր պոտենցիալ ունի, ամենց որ 67 տվին պատերազմ եղավ մեկ շապատում թե Եգիպտոսին, թե Հորդանանին, բոլորին էլ խեղջացրեց, բոլորին էլ խեղջացրեց. Ուրեմն ծարը բողբոչել է, երբ տեսնեք թզենին, ոստերը կգագուղնան, դերևները կծծվին, գիտեք թե մոդ է, ամարը մոդ է, հիմա ամարը մոդ է թե չէ, թե 10 տարի, 1000 տարի հետո պիտի լինի. Նույնպես դուք երբ այս ամեն բաները տեսնեք, գիտեք որ, մոդ է դռների քով։ Երկրորդ կալուստը որտեղ է Հիսուսի։ Երեգոյան, կեսգիշերին, հավախոսին, առավոտյան, դռների մոտ։ Ճշմարիտ եմ ասում, ասեց Հիսուս, այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները ըլլան։ Այս ամեն բաները մենք տեսանք, ինչ որ խոսվեց, չէ, թզենիի համար, ինչ որ խոսվեց. Այս ազգը պիտի չանցնի, ճշմարիտ կսեմ ձեզի, որ այս ազգը պիտի չանցնի, մինչև այս ամեն բաները ըլլան։ Մենք հայկական մեր հայաց ավետարանների մեջ միս ազգ ենք կարտում։ Բայց բնագրին եթե նայենք, ազգ չի գրված, այնտեղ generation է, ասենք անգլերենի մեջ generation է, հետո race էլ գա, հայերենի մեջ ազգ ենք ասում, նաև սերունդ կա, որը բնագրի մեջ genea բառն է գրված, genea, հունարեն բայբլի մեջը, որը սերունդ է նշանակում։ Ուրեմ, եթե ասենք ազգը, այս ազգը պիտի չանցնի, պիտի վերագրենք հրյա ազգին և ոչ թե սերունդին։ Մենք կարտում ենք Մատթեոսի ավետարանի առաջի գլուխը, որտեղ որ ազգադոհմն է գրված, գրված է որ արդ Աբրահամը մինչև ասենք Դավիթը 14 ազգ, Դավիթը մինչև Բաբելոնյան գերությունը 14 ազգ, Բաբելոնյան գերությունից մինչև Քրիստոս 14 ազգ։ Ուրեմն ազգը ներկայացնում է ամբողջ հրեա ազգը, բայց սերունդը ազգը չի ներկայացնում, այս սերունդը ներկայացնում է ազգի այն փոքրամասնությունը, որը այդ ժամանակ ապրում է, առանց տարբերության, թե լավ է ապրում կամ վատ է ապրում։ Ուրեմ սերունդը տարբեր է, ազգը տարբեր է, սերունդը ներկա ապրող մեկն է, օրինակ Հիսուս շատ անգամ իր խոսքերի մեջ ասում էր, այս ազգը, շնացող ազգը նշան կուզե, դա վերաբերում էր իր ժամանակ ապրած այդ սերունդին և ոչ թե ընդհանուր հրեա ժողովրդին, որի մեջ մտնում են մարգարեները, հայրերը և այլն։ Ուրեմն այստեղ խոսքը վերաբերվում է սերունդին։ Ճշմարիտ կսեմ, ձեզի որ այս սերունդը պիտի չանցնի, որ ժամանակվա սերունդը, այն ժամանակվա սերունդը, որտեղ որ ձարը թզենին սկսել էր բորբոքել արդեն, բորբոքել, չէ, այսինք զարթոնքի գալ արդեն, դա նշանակում է,
Դա այն սերունդն է, որը երբ pedagogությունը ստացավ հրեա ժողովուրդը, այդ ժամանակվա սերունդը։ Հիմա որ ասեմ ժամանակ տնեմ, էլի պիտի ասեն, այս մարդերի ժամանակ տրեց, պիտի սենց սուտ մարգարեություն է անում, բայց իմ օկես չէ, ինչ ուզում են թող ասեն։ Ծարը բողբոջեց 48 տվի մայիս 14-ին։ Ուրեմն այդ սերունդի մասին է, այս ազգը, այս սերունդը պիտի չանցնի, մինչև այս բոլոր ասած բաները կդարվեն։ Հիմա սերունդը ընդհանրապես աշխում են 33 տարին մեկ։ Բայց դա դարբեր խնդիր է։ Դարբեր խնդիր է։ Ասենք թե հիմա, եթե դու ուզում ես իմանալ, թե Ադամից մինչև հիմա որքան մարդկություն է եղել եւ որքան մահացել են եւ մինչև Քրիստոսի գալը որքան 33-ով պիտի հաշվես։ Բայց այստեղ այդպես չի։ Այս սերունդը պիտի չանցնի, այսինքն չանցնին փաստը վեր է գրված։ Միգուցե ավելի ճիշտ ասենք, այս սերունդը պիտի չմեռնի 48-ից այս կողմ եղող։ Այդ սերունդը պիտի չմեռնի, մինչև այս բաները կդարվեն։ Որքան է սերունդը գրված է, որ մարդու դարին 70 է, եթե մարմինի զորությամբ 80 է լինի, աշխատանք ու ցավ է։ Ուրեմն 70-ից 80 այդ սերունդին սահմանվածը այդ է։ 48-ից մինչև հիմա քանի տարի եղավ։ 70-71 տարի եղավ, չէ՞։ Ուրեմն դեռ մի քիչ էլ ունենք, կարող է մինչև 80 գնա մարմինի զորությամբ։ Քանի հազար տարի հետո պիտի գա Հիսուս։ Թիվ չենք տնում, բայց իմանանք, նշանները մեզ սրանք ցույց են տալիս։ Հիմա չգիտեմ, եթե ինտերնետի մեջ տենան, ասեն, ես մարդ էլի թիվ դրեց, բայց ես թիվ չեմ տնում, նշանները ասում ենք, թե մոտ է, դերը մոտ է, նա շուտով պիտի գա։ Այս է, և այս խոսքերի վերջավորության դերը այսպես է ասում։ Ուրեմն արդուն գեցեք, վասնզի չեք գիտեր, թե որ ժամուն ձեր դերը գուկա, եթե գիտնար դանու դերը, թե գողը երբ գուկա, արդուն գմնար։ Անոր համար դուք ալ բադրաստ գեցեք, քանզի որդի մարդու գուկա այնպիսի ժամումը մեջ, ժամ է ասում, դարի չի ասում, որ դուք չեք կարձեր։ Մենք չգիտենք, այսօր կա, վաղը կա, այս շաբաթ կա, մի շաբաթ կա, բայց հասկանում ենք, որ դերոջ կալուստը մոտ է։ Այնպես որ եթե ես գնամ էլ, դուք դեր կմնաք այստեղ, քանի որ ես տարիքով ձեզանից մեծ եմ, այնպես որ ես արդեն 80-ը անցել եմ, 81 եմ, շուտով 81-ը սկլրանա, մի բան էլ անցել եմ ենգով դեր։ Այնպես որ ես չեմ վախենում, իրա մոտ պիտի գնամ, եթե ձեզնի շուտ երտամ, այդտեղ ձեզ համար բարեխոսություն պիտի անեմ, պիտի աղոթեմ, որ ասված ձեզի հավատարիմ բայի մինչև վերջը, այնպես որ փառք Տերո չէ այս բոլորի համար։ Լավ, այսքանը մեր ժամանակն էլ բավական արա, Տերը որդնե բոլորս էլ իր փառքի համար ամեն։